Սեպտեմբերի 13-ին, շամը 18:00-ին, արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն հազանգ է ստացվել, որ երևում են Ջերմուկի անտառները։ Այն մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանն ասաց, որ այն հատվածները, որոնք հակառակորդի կողմից դիտարկվում են, փրկարար ծառայությանը չի հաջողվում հրդեհաշիջման աշխատանքներ տանել։ Այդ հատվածներում հրդեհաշիջում անելը վտանգավոր է, դրանք դիտարկվում են հակառակորդի կողմից, իսկ այն հատվածները, որոնք չեն դիտարկվում, իրականացվում են հրդեհաշիջման աշխատանքներ։ Նաև վերթապահություն է իրականացվում։ Հրդեհի 4 օջախ կա, նշեց Հայկ Կոստանյանը։